یک چی اصلا من با بوله سان کابل ریاست نورت میکنم. اس کارتمن بور سوراکان کاروشکان هنرکه بوده پیت که آر بی. کیشته میشه که ما ات کاروشکان هنرکه نایف آمرا پندرله انتراکی اختصار چام. باید سعی کنیم چه مورانان کرد ایشان کام انتراکی اختصار چان سامانه با باگانی نگاتله. Անդրողների ստորագրված ցուցակների հրապարակմամբ և բոլորը տեղամասերում տեսախցիկների տեղադրմամբ մենք հասել ենք մի վիճակի, երբ որ մոտ 500,000 կեղծարարություն խաղից դուրս է գալիս։ Սա նշանակում է, որ ստեղծվել է մի նոր վիճակ, որտեղ եթե մեզ հաջողվի քաղաքականացնել այս ընտրական գործընթացը, ապա կանխատեսել արդյունքները շատ դժվար է։ Այդտեղում ինչու՞, ասես ինչու՞, որտեղից հանրապետականների նման վստահություն, որտենք հաղթել են, այսինքն այն ընթացքում իսկապես արել են այն ամենը, ինչ խոստացել են։ Գիտեք, մի հայտնի անեկդոտ կա, որ մի տարեց մարդ շատ իր հնարավորությունները գովում է մեկի մոտ, նա էլ գնում է բժշկի մոտ, ասում է, այս մարդը այս հնարավորությունները ունի, իսկ բանը իսկ ինձ մոտ չի ստացվում։ Ինչ արեմ, ասում է, բայց դու ինչ գիտես, որ ինքը ունի այդ հնարավորությունը։ Ասում է, դե ինքն է ասում, ասում է, դե դու էլ ասա։ Հիմա մոտավորապես ասելու նման մի բան է։ Պարոն Զուրաբյան, 3 քաղաքական փոխնացումը միջև հերթական վիճաբանություն է եղավ, ձեր գնահատմամբ ինչի հետևանք է դա։ Փչացածության։ Ինչո՞ւ։ Այս բառը հենց այնպես չեմ օգտագործում, այլ այն ենթատեքստում, որ այսօր մենք միշտ խոսում ենք կոռուպցիայի մասին, մենք ասացինք այս հավաքի ժամանակ, որ կոռուպցիան դա բառացիորեն նշանակում է փչացածություն։ Այս կոռումպացված ընտրական համակարգը բերում է հենց դրա, որ իրականում կռիվ է գնում իրենց մեջ, թե ով իրավունք կստանձնի, մենաշնորհ կունենա, ասենք ազդելու տվյալ բնակավայրի կամ շրջանի կամ չգիտեմ գյուղի բնակիչների վրա, ով հնարություն կունենա անարգել կաշակներ բաժանի այդտեղ, ազդել այլ լծակներով, ադմինիստրատիվ լծակներով։ Ես կռիվն եմ գնում ընդհանրապես, քանի որ